Հայտարարություն Արցախի խնդրով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու հրատապ անհրաժեշտության վերաբերյալ. 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախի Հանրապետության անկախության հռչակագրով հիմք դրվեց Արցախը Հայաստանից բաժանելու հակազգային ազգադավ ծրագրին. 30 տարի շարունակ հետևողականորեն Արցախի այսպես կոչված իշխանությունները եւ Հայաստանի Հանրապետության դրածո կառավարիչները խաղարկեցին անկախ Արցախ, երկրորդ հայկական պետություն ֆարսը, որի դառը պտուղները ողջ ազգով այսօր լիուլի քաղում ենք։ Առավել հերատեսները մշտապես զգուշացնում էին, որ Կրեմլի կողմից մշակված եւ հայկական կառավարիչներին պարտադրված այդ հերահար նպատակ հետապնդող ծրագիրը վերադարձնելու է մեզ ի շրջանս յուր Լենին-Քեմալ պայմանագրով հաստատված իրավիճակին։ Ռուս-թուրքական տարածաշրջանային 100-ամյա համաձայնությունը դեռ պահպանվում է։ Ցավոք բազմաթիվ հայեր իրենց գործունեությամբ կամա թե ակամա նպաստել են այդ հակահայկական պայմանավորվածության շարունակականությանը։ Որպեսզի հայությունը հնարավորություն չունենա դուրս գալ ռուս-թուրքական պայմանավորվածության տիրույթից, մշտապես նորանոր մեխանիզմներ են կիրառվում, այդ թվում անձեր են ներգրավում, վերջնական նպատակ ունենալով ամբողջապես աբխազացնել Արցախը, իսկ Հայաստանին զրկել ինքնիշխանության վերջին փշրանքներից։ Մենք պարտավոր ենք վճռականորեն մերժել մեզ ներկայացվող օտար բոլոր կեղծ եւ վտանգներով լի օրակարգերը եւ դիմադրել մեր դեմ ուղված հիբրիդային հարձակումները։ Հայության համար կենսական նշանակություն ունի Հայաստանի Հանրապետության ապագաղութացումը, առանց որի մեր առջև կանգնած որևէ հարց հնարավորություն չի լինելու լուծել։ Մինչ այդ կամ զուգահեռաբար Արցախի հարցը, որը հայկական հարցի մի մասն է միայն, պետք է տեղափոխենք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ձգտելով հակամարտության գոտի հրավիրել միջազգային ուժերից բաղկացած խաղապահ ուժերին։ Իսկ նման նախաձեռնությունը պետք է սկիզբ առնի Արցախի մեր հայրենակիցների պահանջով։ Մենք իրավունք չունենք մնալ թշնամիների կողմից մեզ համար ջանադրաբար պատրաստվող թակարդներում և գերի մնալ կեղծ, միևնույն ժամանակ կործանարար, խաղաղարար հավաստիացումներին, որն իրականում կրում է օկուպացիոն բնույթ։ Ազգային ժողովրդավարական Բևեռի խորհուրդ, 2-ին 9-րդ ամիս 2022 թվական, Երևան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։